Հուլիսի 20-ին պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչության 3-րդ բաժնում քննվող քրեական գործի շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության ծառայողները Մայրաքաղաքի Եզնիկ Կողբացու փողոցի շենքերից մեկի բնակարանում խոզարկություն կատարեցին։ Արդյունքում հայտնաբերվեցին պոլիէթիլենային զիփ փականով փաթեթներ, մեթամֆետամին թմրամիջոցի նմանվող սպիտակ բյուրեղանման 2 զանգվածներ, եւս 2 1.65 եւ 9.31 գրամ քաշերով կոկային թմրամիջոցի նմանվող սպիտակ զանգվածներով, ապակյա 41 տարա, որոնց հատակին արկային շագանակագույն հաշիշի յուղի նմանվող հետքեր։ Հայտնաբերվեցին նաեւ ատրճանակ, զինվորական 2 սվինդանակ, շագանակագույն հետքերով կաթուզիչ ու ծխամորճեր։ 35-ամյա տղամարդը բերման ենթարկվեց քրեական ոստիկանության գլխավոր վարչություն, որից հետո ներկայացվեց պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Նշանակվել են փորձաքննության դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։